şişme bince bizde mekan çıma hala bidot çentirler. Artık nano babeli tutu batana. Aynen ama pensa. En baska toru ude. Esira cuna jogo. Badi kiran tu çi çe. Çi çara gras. Ne cavanı. Nasıl yuma inan tu peçi? Կասեք ինչ է եղել։ Առավոտ շուտ 8:50 րոպեին պատահական տեսնում ենք, որ ուզում են շինական աշխատանքներ սկսեն։ Երեք քեշիշ Աբրահամյանը եկել է, մենք խոսեցինք, որ ասեցինք բնակիչների հետ ընդհանուր համաձայնության կգան, գուցե եւ գնանք գործիչումների, բայց երևի մարդը չհասկացավ, առավոտ շուտ իր անձանց ուղարկումը մտնում է ներս, որ շինական աշխատանքներ կատարեն, արդյունքում Կոմիտաս 7 շենքի բնակիչ մեկը ստիպված լինելով, որ տեսնում է չի կարողանում կանգնեցնել, ուզում է փոսի մեջ կանգնում, նրանք էլ նկարահանում են, ես էլ մտնում եմ ներս, 4 կողմից դռները փակում են։ Մութ ելքային ոչ մի տարբերակ չի լինում, այսինքն պարսկահայը պարսիկը, ասենք ասեմ, պատանդապահել երկու անձ ներսում։ Հիմա ներսում մարդ կան։ Ոչ, հիմա արդեն բնակիչների բանով դուրս բացեցին։ Բայց հիմա ներսից։ Հայրակ ձեն, կարծես ասենք իրանց ազգը չի, իրանք չի։ Որի արդյունքում գինը հիմա վատացել է։